Այս տարիների ընթացքում ես եկել եմ այն համոզմունքին, որ հայ կանայք յուրահատուկ են։ Նրանք բազմաշնոր են, աշխատասեր ու նպատակասլաց։ Աշխարի որ մասում էլ որ նրանք լինեն, շատ արագ կարողանում են ինտեգրվել, կայանալ ու դառնալ պիտանի մասնագետներ տվյալ երկրի համար։ Իմ այսօրվա հերոսը, ում հանդիպեցի Լոս Անջելեսում, Զոյա Յորդանովան է, ում ապագան կանխորոշված էր դեռևս փոքր տարիքից։ Երբ որ 3 տարեկան էի, ինձ հարցնում էին, ինչ է դառնալու մեր խելացի աղջիկը, ասում էի բժշկուհի և թագուհի։ Հետո հիմնականում հայրիկս կատակում էր, ասում էր, աղջիկս դարձավ բժշկուհի, բայց երբեք թագուհի չդարձավ։ Ես իսկապես սիրել եմ, իմ տիկնիկների հետ միայն բժշկությունով էի զբաղվում։ Ես միշտ բժշկի դերում էի, ինձ բժիշկ եմ հիշում, միշտ, դպրոցում էլ ասեմ, որ առաջի օրվանից ինձ ընտրեցին և ավակ, և սանիտարկը։ Ես ամբողջ օր այդ պայուսյակս բռնած վազում էի դասամիջոցներին, որ տեսնեմ ով է վնասվել, որ նրանց բուժեմ։ Նա սերել է հայ հունական արմատներից, բայց առաջնությունը տվել է հայկական ճյուղին։ Տատիկս հույն էր, պապիկս հայ, իհարկե մի փոքր էլ հույնի խառնուրդ կար մեջը, բայց աննշան։ Եվ գաղթի տարիներին, երբ որ պապիկս արդեն տուն, տեղ չի ունեցել, մեծացրել են հույն ընտանիքը, պապիկս դաստիարակվել ու պատանեկությունը անցակացրել, մեծացրել են հույների ընտանիքում, որոնց դուստրը, իմ տատիկը, Յորդանովա Նինա, ամուսնացել են պապիկիս հետ և ունեցել են 7 երեխաներ, մեկը մեկից լավ։ Զոյան ծնվել է Երևանում Ռուսլան և Գոհար Յորդանովաների ընտանիքում։ Կրթությունը ստացել է Երևանում, ավարտել է բժշկական համալսարանը և որպես բժիշկ կայացել է Երևանում, ընտանիք կազմել և 2 զավակ ունեցել, բայց կյանքի բերումով հայտնվել է Միացյալ Նահանգներում։ Երբեք մտքով չի անցել, ամերիկացին գեղեցիկ խոսք ունի, ասում է, never say never, կյանքիս մեջ ինձ ոչ մեկը չէր հանել այնտեղից դուրս, թե ինչի եկայս է, չգիտեմ, երեխաներիս բան, պահով։ Ապագան երեխաներիս։ Այո, anyway. Գիտեք, դուք այնտեղ բժիշկ էիք և գիտեմ, որ… Եվ բժիշկ էի և ամեն ինչ էի։ Ես 25 տարիս դեռ չբոլորած դարձել էի առաջի կատեգորիայի բժիշկ, որ այնտեղ մարդիկ 30-40 տարի աշխատում են և կատեգորիա չունեն։ Ինչու համար եմ հարցնում, տիկին Զոյա, քանի որ Միացյալ Նահանգներ գալով դուք պետք է ևս քննություններ հանձնեք, որպեսզի կարողանաք աշխատել։ Եկա այստեղ ամեն ինչ զրոյից, ոչ լեզու գիտեի, չեմ էլ ուզում նույնիսկ հիշեմ այդ դաժան օրերը, բայց 7.5 ամսում մենակ ես կարողացա ամեն ինչ հասկանալ։ Եվ հետո նոր սկսեցի պարապել բժշկական քննությունների համար։ Մի խոսքով, ահավոր օրեր էին դրանք, ահավոր օրեր։ Եկեք փառք տանք այդ ահավոր օրերին, որովհետև այսօր… Բայց ես արել եմ հաճույքով, իրականում հաճույքով եմ արել։ Զոյան ոչ միայն զբաղվում է բժշկությամբ, նա նաև բանաստեղծուհի է, երաժիշտ և լավ տնտեսուհի, բայց ամեն ինչ հերթով։ Մենք գտնվում ենք տիկին Զոյայի կլինիկայում։
Ինքին զոյա, մեզ շատ հետաքրքիր է, թե ինչպիսի մեթոդիկա եք դուք աշխատում ձեր հիվանդների հետ եւ ուզում եմ որ դուք պատմեք առհասարակ որն է այդ բժշկության ուղղվածության ճյուղը, որով որ դուք կարողանում եք բուժել եւ ուշքի վերել բոլոր այն հիվանդներին, ովքեր որ գալիս են ձեզ մոտ գրեթե հուսախաբ վիճակում։ Սա ալտերնատիվ բժշկություն է։ Շատ վաղուց է եղել սրա գաղափարը, դեռևս ես Երևանում բժշկական ինստիտուտի ուսանողուհի էի, երբ որ մտածում էին այդ ուղությամբ, որ ստեղծեն մի գործիք կոսմոնավտների համար, որ նրանք կարողանային այնտեղ իրենք իրենց կանոնավորել օրգանիզմը, որովհետև շատ լավ գիտենք բոլորս, այնտեղ դեղորայքի հարց կա, ջրի հարց կա, ինքնաբարակման հարց կա եւ այլն։ Եվ ես ամեն անգամ այդ գաղափարի, այդ գործիքի մասին կարդալուց ձեռքերս խփում էի իրար եւ ասում էի. «Դա կլինի բժշկության վերջը, ես դա կանեմ»։ Եվ Կալիֆոռնիայում մնալու համար ես իմ eligibility-ն արդեն արել էի, որը բավականին դժվար է։ Ընտրությունը, այսինքն eligibility, դա մի բան է, որ իրավունք ունենաս, որ Կալիֆոռնիայում անես residency։ Կարող եմ ասել, որ նա շատ խոր է գիտելիքներ ունի բժշկության բնագավառում, շատ հոգատար է հիվանդների նկատմամբ, գիտեմ մարդկանց, որոնց նա բուժել է, գիտեմ իր գիտելիքների խորությունը, որտեղ շատ հաճախ մենք զրուցում ենք բժշկությունից, ապագայից, բժշկության շատ բաներից, շատ հոգատար, բանիմաց, և նա կարողանում է շատ արագ կողմնորոշվել, անալիզ անել և շատ արագ դիագնոզ անել, որը բժշկի ամենամեծ հատկություններից մեկն է։ Երևի Աստված ինձ համար էս գործներ պատրաստել, որի համար հավատացեք, ես շատ ուրախ եմ։ Եվ դիագնոստիկան, և բուժումը միևնույն սարքով եք հավատարում։ Այո, տարբեր դիագներով, տարբեր արտածումներով ալինում, բացի դրանից, ես կուզենայի ցույց տալ նաև, տեսեք, բավականին extension-ներ, probe-եր ունի, որ կողքից միացնում եմ, սա ամեն ինչի համար տարբեր բաներ, ակնոցներ նույնիսկ, մի խոսքով, սա երեսի համար է, դեմքի համար, սա մազերի համար, երեխաների համար փոքր, կետային բաներ, մի խոսքով և ավելի բաներ, որքի տակ, այո, մի խոսքով շատ սինխրոն ձևով ֆիքսում է ամեն ինչ, 100%-ով ֆիքսում է։ Եվ արդյունավետ է։ Եվ արդյունավետ։ Մարդուն չես վնասում, մարդուն դեղ չես տալիս, մարդուն չես սրսկում, մարդուն չես վիրահատում, բաթրիներով աշխատող մի բան է։ Կոչվում է սկեներ, self-control, energetic, neuro-adaptive regulator, քո ուղեղը օգտագործում է մեր օրգանիզմի սեփական դեղարանը, այդպես ասեմ, և սա կոչվում է regulation, կանոնավորում, որովհետև սա դեղ չի, և երբեք ես չեմ ասում, որ բուժում եմ ձեզ, բժշկի չգնաք, ոչ, թող ինչ ուզում են անեն, բայց սա գեղեցիկ իրենց օրգանիզմը կանոնավորում է այնպես, որ իրենք են կամաց-կամաց հրաժարվում իրենց դեղորայքից, նայում ես գործիքը թեթև է, բայց ծանր աշխատանք է, պետք է կարողանաս շատ բան իմանաս բժշկությունից, որ կարողանաս արագ-արագ այս բոլոր բաները տեսնել։ Նա շատ լավ նկարում է, պարում է, երգում է, կյանքի մարդ է ուղղակի։
կարող ես նրա հետ ժամերով խոսել արվեստից, գրականությունից, երաժշտությունից և չձանձրանալ։ Հետո ես հայտնաբերեցի մի այլ բան, որ նա գրում է բանաստեղծություններ և պոեմներ, և երևի առաջին լսողներից մեկն եմ, որ լսում եմ, կարդում է ինձ համար, և իր բանաստեղծությունները կարդալուց նա գրում է կյանքի մասին, արվեստի մասին, հայրենիքի, զավակների, աղջիկների, տղաների, ընդհանրապես կյանքի մասին, և երբ որ կարդում ես, քեզ խորը, խորհելու հնարավորություն է տալիս մտածելու այդ ամենի մասին։ Ինչքան էլ որ դաժան է կյանքը, այնքան էլ քաղցրություն կա այս կյանքում, որի համար սիրում եմ ապրել։ Այսպես է գործում և արարում բանաստեղծուհի Գալան։ Գալան նրա գրական անունն է։ Կյանք ժողովածուն Գալա բանաստեղծուհու տարբեր տարիների մտորումների, հույզերի, խոհերի ու աշխարհընկալման արդյունքում է ստեղծվել։ Գրքի լոցման արարողությունը կորոնավիրուսի սահմանափակումների պատճառով շատ համեստ անցավ, բայց կարևորը, որ այն օրհնություն ստացավ։ Այս կյանք գիրքը, որ գրել է Գալա բանաստեղծուհին, հիմա մենք պիտի օծենք գինով, ինչպես որ մեր հայկական ավանդությունն է, գինեձոնը պիտի կատարենք և գիրքը պիտի նվիրենք կյանքին, ինչպես որ մեր բանաստեղծուհին ներշնչված այս գիրքը նվիրել է։ Ուրեմն հիմա այդ օծությունը պիտի կատարենք։ Այս կյանք գիրքը թող օծվի և նվիրվի բոլոր սրտերին և ներշնչանք հանդիսանա բոլորին, բարին, սերը, խաղաղությունը ներշնչվելու և նոր բարի ձեռնարկներ իրագործելու համար։ Գրքի ընդհանուր բովանդակությունը կյանքի մասին է, ամեն ինչ կա մեջը, ընտանիք, սեր, կյանք, ընկերություն, ինչ որ ուզեք, և սա իմ խոսքերով չեմ ասում, այլ կարդացող մարդկանց, ովքեր կարդացել են, յուրաքանչյուր մարդ, մեծ թե փոքր, կարող է վերցնել շատ լավ օրինակներ։ Մենք մաղթում ենք, որ մարդիկ և այս գիրքը և բոլոր բարի գրքերը կարդան և ավելի բարի դառնան, և գիրքը ձոնեցինք կյանքին, որպեսի այն կյանքը, որ Աստված մեզ նվիրել է, բարի լինի։ Շնորհավորում ենք գրքին անգամ։ Շնորհակալ եմ։ Շնորհավոր լինի։ Այս կյանքում ոչինչ լիարժեք չկա, թե սեր, ընտանիք, թե երջանկություն, ծնող, երեխա, թե ընկերություն, դարձել են կարծես զուտ հիշողություն։ Լիարժեք սերը, շատ քչերին է միշտ բաժին հասնում, բայց որպես կանոն, լիարժեք սերը երկար չի ապրում, կողքից քանդողներ մի շատ են լինում, բացվերք է թողնում այն մարդկանց սրտում և խորը թաղվում այն հոգու խորքում, որպիսի կյանքդ լիարժեք դարդա, և ցավոտ հոգիչ շատ քիչ դառնանա, սովոր իր հոգով և սրտով բարել, միջից ցավերը լրիվ դուրս անել, երաժշտությունը և պարը կյանքում մեծ դեր են խաղում, բոլոր վերքերը լվանում, մաքրում։ Պարերի արքա տանգոն և վալսը շատ բան են փոխում, տանգոն մեծ սեր է, մեծ երջանկություն, վալսը մեծ կյանք է, շունչ, թեթևություն, ուրեմն եկեք, միշտ տանգո պարենք, վալսի քայլերով դահլիճում ճախրենք, չթողնենք երբեք ոչ մի զգացում մարի մեր հոգում, երջանիկ լինենք, քանի շնչում ենք և քանի ապրում։ Եվ սիրով նվիրում եմ իմ ստորագրությամբ այս գիրքը մեր սիրելի մանանային,
որը որ կազմակերպեց այս գեղեցիկ գրքի օծումը։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ինձ համար շատ մեծ ուրախություն էր, որ ծանոթացա բանաստեղծուհի Գալայի հետ, հետո կարդացի իր բանաստեղծությունները։ Սկզում դրանք ինձ մի փոքր պարզունակ թվացին, բայց երբ որ խոսքի հարգը, խոսքի գինը իմանում ես, թե ինչպես է բառը բառի հետևից դրված և ինչ մոտեցում ունի, շատ հետաքրքիր է և այսօրվա ժամանակի պահանջը կա մեջը։ Դա գալիս է այնտեղից, որ Գալան բժիշկ է իր մասնագիտությամբ և այս դեպքում էլ մարդու ֆիզիկական հիվանդությունը բուժելուց առաջ պետք է հասկանալ, թե նրա հոգևոր աշխարհում ներդաշնակության և խոհապիլիսեփայության ինչն է հաթարվել, հրաշալի բժշկուհի լինելով, բացառիկ ես կարող եմ ասել, որտեղ բազմաթիվ իր հիվանդներից գիտեմ, որոնց ինքը օգնել է, ինքը կարողացել է գնալ դեպի սրտի խորքերը, կարողացել է գնալ դեպի հոգու խորքերը, եւ իր պոեզիան էլ, որ ասում կարող է թվալ, թե շատ պարզ է, հենց պարզության մեջ է հանճարեղությունը։ Այս ժողովածուն կարծես նոր ոճ է, նոր փիլիսոփայություն տպագրության ոլորտում։ Գալայի պոեզիան մարդուն ներդաշնակության տանելու փորձ է։ Գիրքը երեսպատված է մուկ կանաչ թավշե կտորով, ձևավորված ոսկեգույն տարերով և կենաց ծառի թեմայով մետաղական փորագրությամբ։ Էջերի ձևավորումը կատարվել է հայկական մանրանկարչությանը հարազատ զարդանախշերով ու գլխագրերով, իսկ յուրաքանչյուր բանաստեղծություն ուղեկցվում է համահունչ գեղանկարներով։ Գրքի վերջում ձայնասկավառակ կա, CD, ուր հեղինակի կատարմամբ հնչում են բանաստեղծություններ դասական երաժշտության ուղեկցությամբ։ Գիրքը վաճառվում է ասեղնագործված տոպրակով։ Պարզ հասարակ լեզվով խոսում է այն արժեքների մասին, որոնք խառնաշփոթի մեջ, այս բանդագուշանքի մեջ, այս չգիտեմ փրկեցե կործանվում ենք եւ այլն, այս ճղճղոցների մեջ ինքը հայ ընթերցողին ասում է ստոպ, ահա սա է կյանքը, սա սերն է, այդ ամենը դեռ ոչ մեկ չի չեղարկել, որտեղ անանձ արժեքները շարունակում են մնալ մարդկային սովորական ճակերտների մեջ, բայց ամենաբարդ հարաբերությունները լինել արդարամի, չգիտեմ, չանել էս, չանել էն, լինել պարկեշտ, այսօր ամենադժվար բանը պարկեշտ լինելն է։ Գալան իր պոեզիայով քեզ կարող է կտրել այս ժամանակի թողուբոհից ու տանել դեպի պարկեշտություն, տանել այն աշխարհը, որից իրապես բաղկացած է Homo sapiens-ը, այնտեղ, որտեղ միտքն է ամենակարևորը, միտք, որը ծնում է ամեն ինչ։ Կարոտել եմ քեզ, անհոգ մանկություն, կարոտել եմ քեզ, պատանեկություն, երնեք հրաշքով կարողանայի, ժամանակներն այդ ետ բերեի։ Երնեք հրաշքով կարողանայի, կյանքի սեքյաթը նորից ապրեի։ Զոյան նաև հրաշարի տանտիրուհի է, մեզ հրավիրել էր պոչի խաշլամա համտեսելու։ Ճիշտ ասած, առաջին անգամ էի պոչ ուտելու։ Ես ոչ առողջարար կերեր չեմ սարքում, այդ էլ ասեմ։ Ամեն ինչ սարքում եմ, բայց ամեն ինչ իր ձևը ունի։ Տիկին Զոյա, դուք ասում եք, որ դուք երիտասարդ ժամանակ շատ բաներով եք զբաղվել, եւ ուսանողական տարիներին եղել եք սպորտսմենի։ Այո, այո։ Եղել եք, խնդրում եմ, պատմեք, ինչերով եք զբաղվել եւ ինչ նախազգուշել եք գեղարվեստական մարզության։ Բավականին հաջողություններ եմ ունեցել, մեդալներ եմ բերել ոսկյա մեդալների ինստիտուտին։ Բացի դրանից ասեցի արդեն, որ եղել եմ բոլոր գիտական խմբակներում, արել եմ բուժական ֆիզկուլտուրա, այստեղ կոչվում է rehabilitation, լրիվ օդի դոյով արել եմ և բավականին լավ դասեր էի տալիս, հետ էլ ասեմ, ինստիտուտի սովորելու տարիներին։ Հիմա մենք ուտում ենք պոչ, չէ՞, Տիկին Զոյա, պոչ ենք ուզում։ Այո։ Հիմա տեսնենք, թե Տիկին Զոյան ինչ պոչա պատրաստ է մեզ համար։
մենք չենք կասկածում թիկին զոյա տեսնենք ձեր պոչը ոնց է, ձեր չէ էլի, ձեր պատրաստած պոչը։ Պետք է որ լավ լինի։ Պետք է որ լավ լինի, չեմ ֆիստի, ինչպես ես զգում իրեն բրիգադիր Սիսակը, պետք է որ լավ զգա։ Այդ էս ենքան պիտի էպես պոչը, որ խաշի նմանը տենց կպնի։ Վայ չուտողին ես տեղեն ասում։ Վայ չուտողին, արդեն հոտը աննահական արդյոմ։ Հոտը շատ համովա։ Շատ համովա տիկին Զոյա։ Դեր չիքին։ Արդեն հոտից զգացի, որ շատ համովա։ Բայց ջուր չեմ դարել, իրա ջուրն այ միջարուց։ Դե բայց դրեք։ Պամիդորի ջուրը և բանջարեղենի։ Տիկին Զոյան հպարտությամբ էր խոսում իր զավակների մասին։ Փառք Աստծո, որ երկուսն էլ օրինակելի զավակներ են, երկուսն էլ շատ գեղեցիկ, նվագում են տղաս ջութակ, աղջիկս պրոֆեսիոնալ պիանո պլեյեր է, բայց նա էլ իմ նման ճակատը պնդացրած բժիշկ դարձավ, և ոչ միայն բժիշկ, այլ նաև գիտնական։ Իմ աղջիկը հիմա Նյու Յորքում հիվանդանոցում է, ավարտեց արդեն medical school-ը, և նրան տվեցին որպես այդ resident ամենալավը, աստղ և ամենաառաջինը։ Դա մեծ բան է Ամերիկայի համար։ Արդեն թորնիկներ ունեմ։ Շատ հաճելի երեկո անցկացրեցինք Զոյայի հարկի տակ։ Երբ որ տխուր եմ ինձ զգում, մենակ եմ զգում, կապ չունի որ ժամն է, նստում եմ մեքենան և գալիս եմ ծով։ Ծովի ալիքներին երբ որ նայում եմ, կարծես նոր ուժ եմ ստանում։ Ապրել առողջ և ազնիվ, այս սկզբունքով է առաջնորդվում ու նաև խորհուրդ տալիս մյուսներին բժշկուհի Զոյա Յորդանովան և բանաստեղծուհի Գալան։